2 view ավել ու 4 like ավել Facebook-ում հավաքելու համար հիմա հայտարարություններ չեմ անի։ Պատիվ ունեմ խմբակցության ղեկավարը հրաժարվում է մեկնաբանել նախորդին տարածված այս տեսանյութը։ Հակարիի կամրջի վրայով ադրբեջանցի սահմանապահները առաջացել ու մեր երկրի տարածքում դրոշ տեղադրելու փորձ են արել ռուս խաղաղապահների ուղեկցությամբ։ Նաև նրանց աջակցությամբ փորձում են հասկանալ լրագրողները։ Չեմ ասի այնպիսի բաներ, որոնք կարող են վտանգել իմ երկրի, Արցախի, որը նույնպես մեր հայրենիքն է, անվտանգությունը։ Իրենց գնահատականներում սովորականից զուսպ են նաև ԿՊԱ-ականները, որ սովորաբար առիթը բաց չեն թողնում ռուսներին քննադատելու համար։ Պետք է հասկանանք, որ Հայաստանի Հանրապետության ցանկացած տիպի արձագանք կամ գործողություն նման քայլերին կամ նման իրավիճակներին ի պատասխան պիտի հաշվի առնվի նաև դրա հետևանքների տեսանկյունից, այսինքն մենք պիտի հասկանանք ամեն նման միջադեպին մեր կոնկրետ արձագանքը իրավիճակը ավելի շատ բարդացնում է, թե չի բարձրացնում, եւ այստեղ այն հարցը չի, որ օրինակ ասենք ում համարձակությունը ավելի շատ է կամ ով ավելի հեռուն գնացող հայտարարություններ կանի, ցանկացած արձագանք պիտի լինի Հայաստանի Հանրապետության պետական շահերին չվնասող։ Արդյոք Հայաստանի պետական շահից ելնելով անարձագանք է մնալու պատահածը։ ԿՊԱ-ականներն ասում են, Հայաստանն ուղիղ կապի մեջ է ռուս գործընկերների հետ։ Հակարիի կամրջի ադրբեջանական վերջին սադրանքն արդեն քննարկվել է։ Լաչինի միջանցքում պետք է վերահսկողություն իրականացնի բացառապես ռուսական խաղաղապահ զորախումբը։ Արտաքին գործերի նախարարությունը մշտական կապի մեջ է եւ տեղի ունեցածը շատ մեծ, ուրեմն ծավալի խնդիր է, կարելի արձանագրել, եւ բնականաբար խոսակցություն մեր ռուս գործընկերները տեղի ունենում են, թե ինչ ուրեմն կոնտեքստում եւ ինչ արդյունքներով, սրա մասին կխոսի արտաքին գործերի նախարարությունը։ Ընդդիմադիրներն ուզում են, որ Փաշինյանը լավ նայի այս տեսանյութն ու հասկանա, թե ինչպես է թշնամին պատասխանում խաղաղության դարաշրջան բացելու իր մտադրությանը։ Նորից չկրկնեմ այն այլանդակ թեզերը, որոնք մաքուր ադրբեջանա-թուրքական են։ Սկսած Արցախի կարգավիճակից, ավարտված կեղծ խաղաղասիրական հայտարարություններով։ Քեզ սպանում են, դու ասում ես խաղաղություն։ Քեզ գնդակահարում են, դու ասում ես խաղաղություն։ Մտնում են քո տարածք, ասում ես խաղաղություն։ Լավ լուրն այն է, ըստ խորհրդարանական ընդդիմության, որ իհեճուկս ներքին ու արտաքին թշնամու մեր ուժայիններին երեք հաջողվել է ադրբեջանցիներին ուղարկել ելման դիրքեր։ Իհեճուկս Երևանի վարածք տգետ եւ դավաճանական քաղաքականությունը շարունակում են պահպանել իմ ձեր մեր ընտանիքների անդորը։ Ընդդիմադիրներն ասում են, իրենք Ադրբեջանին պատերազմ հայտարարելու կոչ չեն անում, բայց հորդորում են հասկանալ, Փաշինյանի խոնար ու պարտվողական քաղաքականությունը չի ստիպելու Ալիևին նահանջել։ Կարնե Մանգասարյան, Նորա Շարբաթյան եւ Անի Ղանդիլյան, Հայլուր։